Բարև ձեզ կառավարության հարգելի գործընկերներ, հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Փաշինյանին։ Մեծարգո վարչապետ, օրեր առաջ մի կարևոր իրադարձություն է տեղի ունեցել, որը կարծես թե ընդդիմադիր դաշտը չի նկատել։ Աբու Դաբիում Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ Ադրբեջանի նախագահ ստացել են Զայեդ մարդկային եղբայրության մրցանակը։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ նաև ձեզ Կապանից Կարեն Թադևոսյանը եւ ողջ երևի թե հանրությունը, խոստացել է, որ անպայման իր անունը կասեմ, քաղաքացի Կարեն Թադևոսյանը։ Տեսեք, հարցս հետեւյալն է, ոչ բոլորը գիտեն, թե ինչի համար եք ստացել այդ մրցանակը, կխնդրեի ձեզ, որ դուք նշեք, թե որն է խորհրդանիշը, ինչու է այդպես կոչվում եւ ինչ է տալիս այդ մրցանակը Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ Տիկին Ղազարյան հարցի համար։ Զայեդ մարդկային եղբայրության մրցանակը հիմնադրվել է Հռոմի Պապ երջանկահիշատակ Ֆրանցիսկոսի եւ Ալ-Ազարի մեծ իմամի կողմից եւ կրում է Արաբական Միացյալ Էմիրությունների հիմնադիր նախագահի անունը, ազգանունը եւ արդեն անունը ասում է թե ինչի համար է, բնականաբար խաղաղության ջանքերի համար եւ տվյալ դեպքում մրցանակի առիթը Հայաստան-Ադրբեջան խաղաղության հաստատումն է եւ եթե նկատել եք մենք ըստ էության Ադրբեջանի նախագահի հետ այդ մրցանակը կիսել ենք 2025 թվականի համար, որը ակնհայտորեն պարզ է, որ կապված է խաղաղության գործընթացի հետ։ Ինչը տալիս Հայաստանին, ոչ միայն Հայաստանին, քանի որ ոչ միայն Հայաստանն է ստացել մրցանակը, ես ինչպես այնտեղ առիթ ունեցել եմ իմ ելույթում նշելու, այն որ եւ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները ընդունել են այդ մրցանակը, գնացել են այդ միջազգային հեղինակավոր լսարանի առաջ ստացել են այդ մրցանակը, դա նշանակում է երկու կողմերը եւս մեկ անգամ բարձրագույն մակարդակով արձանագրում են, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված է խաղաղություն։ Իհարկե ելի եմ ասում, ինչպես ասել եմ 2025 թվականի օգոստոսի 18-ին իմ ուղերձում խաղաղությունը միշտ ունի խնամքի կարիք։ Այսօրվա մեր խաղաղությունն էլ ունի խնամքի կարիք եւ դա տեսանելիությունը բարձրացնում է Հայաստանի Հանրապետության մեր եւ Ադրբեջանի միջև խաղաղության տեսանելիությունն է բարձրացնում, մեծացնում է հետաքրքրությունը, բարելավում է ներդրումային միջավայրը եւ ընդհանրապես պոզիտիվ մթնոլորտ է ստեղծում մեր երկրի շուրջ, կարծում եմ եւ շատ պատվաբեր է եւ շատ շնորհակալ եմ նաեւ գնահատող հանձնաժողովի անդամներին եւ իմ երախտագիտությունը հայտնել եմ եւ նրանց էլ ասել եմ, որ խնդիրը այն չի, որ ինձ կամ Հայաստանին մրցանակի են արժանացրել, սա նաեւ ուղիղ եւ անուղղակի միջազգային հանրության աջակցության դրսեւորում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությունը եւ ներդրում է այդ խաղաղության ամրապնդման գործին։ Իհարկե նաև գնահատող հանձնաժողովը շատ հարգարժան մարդիկ են ներգրավված աշխարհի ամենատարբեր կողմերից, ամենատարբեր կազմակերպություններ ներկայացնող, բայց բոլորը հեղինակավոր։ Արձագանք։ Ալենք կատարած աշխատանքի համար իրոք դա խաղաղության եւ մարդասիրության համար է տրվել այդ մրցանակը եւ եթե դուք ունեք ինչ որ բան լրացնելու, խնդրում եմ լրացրեք ձեր խոսքին։ Երեք լրացնելու բան ըստ էության, եթե հիմա նայենք վերջին ամիսներին, եկեք տեսնենք թե ինչա տեղի ունեցել օգոստոսի 8-ից հետո։
Այն ինչ որ տեղի է ունեցել օգոստոսի 8-ից հետո, ամեն ինչը ապացուցում է, որ խաղաղությունը հաստատված է։ Էլի եմ ասում, այդ ճիշտ անգամ, որ բոլոր կոնֆլիկտի հետ կապված բոլոր խնդիրները լուծված են, բայց կոնֆլիկտը ավարտված է, ինչը կոնֆլիկտի հետ կապված խնդիրների լուծման շատ կարևոր նախադրյալ է ստեղծում։ Պետք է կարողանալ այդ նախադրյալները ճիշտ օգտագործել, որովհետև երբեմն ակնհայտ թվացող գործողությունները արձագանքելու ամենաճիշտ տարբերակը չեն։ Եվ այդպիսի իրավիճակներ մենք արդեն ունեցել ենք, որի մասին երեկվա իմ հարցազրույցում խոսել եմ, բայց առիթ կլինի ելի կխոսեմ։ Շնորհակալ եմ։